Հիմա ինչ ասում են Անդրանիկ Քոչարյան Քոչեցյալը։ Ասում է մենք երկար ժամանակա բաց կտում ենք Զանգեզուրը։ Շատ ճիշտ է, ինքնախոստովանական ցուցմունք է տալիս։ Բայց իհարկե, նախ Զանգեզուր, հիմա մենք այտենց ասում ենք Սյունիք, չէ՞, Սյունիքի մարզը։ Ճիշտ է խոստովանում, իրանք բաց կտում են Սյունիքի մարզը։ Իրանք Սյունիքի մարզի ժողովրդի կողմից ընդունված համայնքի ղեկավարներին բերում են ապօրինի զրկում են ազատությունից, ձերբակալում են, կալանավորում են, հետո իհարկե ի պատիվ մեր արժանապատիվ դատավորների այդ մարդիկ ազատ են արձակվում, իրանք բաց կտում են Սյունիքը, շատ ճիշտ ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Ուրեմն առանց գետինը մտնելու համ իրականում կատարում են հակառուսական քայլեր, գործողություններ, համ էլ պոպուլիստաբար ասում են մենք չպետք է նսեմացնենք ռուսական գործոնը։ Արա այն ռուսական գործոնը նսեմացնելը ո՞նց հալում։ Հենց մեկը կար անուններ, բոլորինը չասեմ, շատերին զզվում եմ տամ դրանց անունները, ասում ռուսներն են մեղավոր էս ամեն ինչի մեջ։ Ասենք մի կոմից կանգնում ասում են ռուսներն են մեղավոր, մեկ էլ ասում են ռուսական գործոնը չպետք է նսեմացնենք։ Այսինքն ռուսական ո՞ր գործոն, արա բան մեղադրելու, բան ռուսների մեղավորությունը ճանաչելու, թե ռուսների օգտակարությունը ընդունելու գործոնը, ո՞ր մեկն է դուք ուզում։ Իրանք էլ չեն ճոկում, Անժելա ջան, իրանք չգիտի մեկը այն աշ ձեռը ձախ ձեռից խաբար չի իրանց մոտ։ Մեկը մի բան ասում, մեկը մյուս բան։ Եվ ընդհանրապես, գիտեք ինչ, ես այսօր հավանաբար վերջին անգամ կգամ հարցազրույցի, որովհետև զզվել եմ ես ամեն ինչից։ Բայց ես սպասում եմ պարոն Պետրոսյան։ Գիտեք ինչ կա, արդեն էլ ասելիք չի մնացել, Անժելա ջան, ես այսօր կատեգորիկ դեմ եմ, որ ես Նիկոլ Փաշինի օրոք այս ընտրությունները լինեն։ Նրան պետք է քշել մինչև ընտրությունները, հասկանում եք, սա ինչեր է անելու, դեք կտեսնեք։ Ես շուտվանից ասել եմ, հիմա էլ վերա հաստատում եմ, հետո չասեն, բա անդիմադիր գործիչները չխոսեցին, չասեցին, շուտվանից ասել եմ, հիմա էլ ասում եմ, սա միտումնավոր ծրագրված Հայաստանը կորցան գործունեությունն է իրականացնում Նիկոլ Փաշինը։ Սրան պետք է քշել օր առաջ։ Ես զարմանում եմ, մեր ժողովուրդը ինչին է սպասում։ Ու իրա այդ մի քանի արբանյակեր, ես էլ եմ ասում, դրանց անունները զզվում եմ տալ, ուրեմն ինչ է սկսել կաթացնել արդեն այսօր մի քանի օրա։ Բա բանը, պետք է պատրաստ լինել բաց զարգացումների։ Իբր մինչև մի սաղ զարգացումները լավ էին, մի հատ պետք է պատրաստվենք բաց զարգացումների։ Սրանով իրանք ուրիշ բան են ուզում երևի թե կաթացնեն մեր ականջին, որ դուք չզարմանաք հանգարց, որ ինչպես Նիկոլ Փաշինն է ասում, որ ձեր դուրը առավոտյան ծեծեն թուրքերը Երևանում, հասկանու՞մ եք սրանք ինչ են անում մեր գլխին։ Ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, չեմ ուզում ես ոչ իրավունք ունեմ ժողովրդին այդպիսի ինչ-որ վիրավորական բաներ ասել, ոչ էլ ես էլ եմ ժողովրդի մի մասնիկ, բայց ինչ են մտածում մեր ազգաբնակությունը, ինչ է մտածում։ Այսինքն դի գան արդեն հասնեն մեր երեխեքի վիզա կտրեն, նոր որ վայ ասեն թուրքը եկելա մեր տուն, թուրքը արդեն մեր տանն է։ Հեսա ես մի հատ արտահայտություն վերջում կվերցանեմ, որը խայտառակության գագաթնակետն է, որը արել է Փնթի Նիկոլը։ Հա, ուրեմն սկսել են ինչից ասես ձեռք քցել, ինչ պատճառաբանություն ասես հորինել։ Ասմա բանը, սա համաշխարհային ինչ-որ պրոբլեմա է, անհանգստությունը, բան։ Այսինքն մեր երկրի անվտանգությունը, խնդիրները կոնկրետ, բան ուզում են կախմա մեջ դնել, ասեն որ նա Կուբայում մի հատ գազա լթակայան պայթեց, ասեն հոպ պրոբլեմ կա, սա համաշխարհային պրոբլեմ է։ Արա դուք ի՞նչ գործ ունեք, ուրիշ երկրները ձեր պրոբլեմներով զբաղվում են, որ 44 օր թուրքը կոտորում է, Եվրոպան զբաղվում է, հա, այս մարդիկ, այսինքն չկա զինվոր, չկա Հայաստանում, ինչ որ լինի, նախարար չկա, շտաբի պետ չկա Հայաստանում, ինչ որ լինի, իրանք բան են անում, ասում են մի քան մի բան վատը զգացեք, բա աշխարհում ինչ է կատարում, արա մեզի հետաքրքիր չէ աշխարհում ինչ է կատարում, կամ առնվազն հետաքրքիրը հայաստանյան իրադարձություններից հետո, ոչ թե մենք մեր երկրի գլխի գալիքը թողենք մեր իրականությունը, շուրգանք ասենք դե բա աշխարհում են ենց առանձնապես կյանքը հանդարտ չի, սա ինչ տախմար փիլիսոփայությունն է։ Ուրեմն ինչ ասում Բայրաքթարը կառավարության նիստին, դե գիտեք Բայրաքթարը ո՞ն։ Ասում ես բառացի, իրաց բառերը ցիտում եմ։ Ասում եմ, մեր խնդիրը եղել է իրավիճակի հստակ արձանագրումը։
հասկանում եք, ես վարչապետ կոչեցյալի ֆունկցիան ի՞նչն է, որ ինքը պրոստը դիսպեչերություն ան, էլի, ասենք, պեչատ է, այսօր ի՞նչ ա եղած, ասենք, այսօր 5 կիլոմետր եկած, հստակ արձանագրում են, 10 հոգի գերե վարեցին, հստ արարավ ամոթ չունես դու այդ տղա։ Պաշտպանության նախարարը, որ ասեցի շարգու եթե հերապուսազրույցի ունեցել, հերապուսազրույցի ժամանակ ասել է, որ ամեն ինչ, բան, այո, ադրբեջանցիները եկել են, հաստատել են, եւ հաթաթքասը մոտ եւ ասում է ամեն ինչ վերահսկողության տակ է, հասկանում եք։ Հա, սեր լիճն ու ջուրը իրանից չի տարբերում, ասմասեր ջրի մոտ։ Արա լավ, ասենք որ գրած տեքստը տալիս են, այ տղա Նիկոլ, քեզ եմ ասում։ Դու չես համաչում, չես կարող կարդաս քարքին։ Հա, այդ քերքին էլ վարչապետի աթոռին ես լղոզվել։ Արա, ասմասեր լիճ, սև ջուրը, լիճն ու ջուրը իրանից չի տարբերում։ Ուրեմն ես մի բան եմ հորդորում մեր ընդդիմադիր հարգարժան գործընկերներին, որովհետև վերջերս մի քանի ընդդիմադիր ուժեր ձևավորվեցին։ Ես իհարկե չեմ ուզում պիտակավորել որևէ մեկի արտահայտությունը, բայց իրավունք ունեմ կարծիք հայտնել որպես Հայաստանի քաղաքացի։ Պետք չի ասել, որ մեր նպատակը սրա հերացումն է։ Խոսքը վերաբերում է Բայրաքթարի հերացմանը, որովհետև երբ որ ընդդիմադիր ուժերը ասում են, որ մեր նպատակը Նիկոլ Փաշինի հերացումն է, ժողովուրդը սա անկալում է որպես աթոռակռիվ։ Ոչ, մեր նպատակը, նա ով է, որ նրա հերացումը մեր նպատակն է։ Նրա հերացումը միջոցն է մեր գլխավոր նպատակի Հայաստանը եւ հայ ժողովրդին այս վիճակից դուրս բերելու համար։ Որտեղ նորից եմ ասում, եթե դու կանգնում ես, ասում ես Նիկոլ Փաշինին հերացնելը մեր նպատակն է, ժողովուրդը սա անկալում է, ասում է եկել են պաշտոնի կռիվ են անում։ Այմարտե պաշտոնի կռիվ չկաս, թե Հայաստանը անդունդից այն մի ժամանակ ասում ենք անդունդի եզրին, հա, գլորվում է, արա հիմա Հայաստանը անդունդի մեջ է։ Հիմա պետք է մենք բոլորս Նիկոլ Փաշինին օր առաջ հերացնելով իշխանությունից, լծակներից իրա բան անենք, փրկենք Հայաստանը։